Ուղմո պյումը բիսխմա պրոյքտիս պարգլեպշիկ ուշին գիյացիս կեշ պյումի ագագիտարետիս մոգզավորբար աջալեց ումչի ուչվենիս, կոնիցեպիս օրգանիսատորի ախլգադրդուլի օրգանիսացիա արդվեիա։ Հելոն Ախա գաստուրբի օրգանիզացիա արդոյի աճարիս կանձլեմիս կոլտուրիս ադա սպորտիս ամինիստրոս պինասուրիմ խարդաճելիս ախործիելիս պրոյքս ուխմո պիլմ է բիսխմա, ռոմրիս մթավորի միզանի արիս, ձույելի սայիտապո օպուլարիզևա, դա գանսխովուլի է իմխրիվ, ռոմ ես արդեպա հիացիս կեշ, դա նխտեպա միսի ծոցխալի մուսիկիտ գափորմեպա։ Մի ոչնի արոմ ադգիլ օբրիվ է միստույս, դա ասև է տուրիստ է միստույս արի թալիանսա ինտերեսո, ամ Հելի ուխմո պիլմեպիմ ձելց ավրոպաշի միմ գոնի, դա չեմ թույս պիրադացի միտ ու ամնշնորովանիրով ձան դիդի գամոցցիլ է բա, թիտոն պիլմիս կախմովան է բա ծոցխլած, խալխիս թույս միտ ու սային տերեսորով մետի ծոտդա ծակութարի կուլտորիս։ Մե որ դղիարած սանխոնիս դեպաց այպ պոստարով մի որետ մովերի, դա անիսիս շտաբեջ բեպիտորը մտարով մարսակ արգի է, թանը մեն գրով եխալ գարզդոբիսիս ես չաղաց է գրոտ արդեպա, դա նուս Սիդի սուրուլ իկնեմը դար ուպրո բեր սրվոտ, այխայ միտո ալբատ կուչաշկա չատարդարը ուպրո բեր մագայի գոստա բերի մովիտ է սուլ, թավիս այդրեն զոյելի կուլտուրա ունդա ամոչի ասպած ինյապվանց է, միտորով մարդա դղե